Հայերս թափ ենք արդեն։ Մեր համար ինքնակայացման նոր ժամանակներ են գալու։ Մեզ էլ ոչ ոք չի կարող հաղթել։ Բաշ չթողնենք։ Մանդրամասներ չեմ ներկայացնի, քանզի մեր շուրջը կաշառված վիրուսների պակաս չունենք։ Այն, ինչ իմացա, խիղճս հանգիստ է։ Պատերազմ ապրած ժողովրդի ջերմության մեկ շիթը փակողի, հայերիս հանդեպ ունեցած հրեշավոր ծրագրեր իրականացնողի շնչառությունը մեր իմաստուն այրերը մի քանի րոպեում կփակեն, եթե շարունակվեն այս ստորացուցիչ ու կենդանական արարքները։ Օրեր շարունակ այս լուրին էի սպասում։ Հայերիս խելքը մեր ամենահզոր զենքն է։ Շատ ապրեք, տղերք։ Անգլիական լրտես Լաուրենս Արաբացին իզուր չի ասել, որ եթե հայերը խաղաղ ու համախմբված ապրեն, կարճ ժամանակ անց կտիրեն ողջ աշխարհին։ Միջագետքի խորամանկ լրտեսը շատ լավ է ճանաչում հայերիս արյան յուրաքանչյուր բջիջը։ Մենք պետք է համախմբենք աշխարհի հայ տաղանդներին ու մեծահարուստների բանկը։ Մեկ անգամ համարձակորեն պետք է որոշենք և արժևորենք մեր ուժերը, մեր համար, որ օտարը չծառայեցնի իրեն և դուրս գա հայի դեմ։ Այդ պահից կլինենք այն, ինչ զգում ենք հոգով և ինչպիսին, որ իրականում կանք։ Բանաստեղծուհի հրապարակախոս Ռուզան Ասատրյան։ Այն, որ աշխարհ ամբողջության վերափոխվելու, վերաձևելու է, ստանալու է բոլորովին նոր տեսք, նոր որակ, հայտնի դարձավ COVID-ի իհայտ գալուց անմիջապես հետո։ Առաջինը հայերը մտան պայքարի մեջ, իրենց տեղն ու դիրքը նոր աշխարհակարգում ունենալու համար։ Ճիշտ է, հայերի դիմաց ադրբեջանցիներն ու թուրքերն էին, սակայն բառացիորեն մեր դեմ կռվում էր գրեթե ողջ աշխարհը, աշխարհի ուժեղներն ու տերերը։ Ակնհայտորեն աշխարհի համար մենք դեռևս մնում ենք խորտ զավակի կարգավիճակում։ Ճիշտ է, այդ պայքարում հայերը ունեցան տարածքային կորուստներ, սակայն համեմատականության կարգով աշխարհը չհասավ իր նպատակին, հայերը պահպանեցին իրենց տեղը հետագա պայքարի ճանապարհին։ Հայերից հետո հերթը ռուս-ուկրաինական սլավոնական ցեղինն է։ Կեղտոտիզմին բնորոշ հատկություններով օժտված սլավոնական ցեղախմբի այս երկու ազգությունների պայքարը, ինչպես եւ սպասվում էր, շատ բան է որոշելու աշխարհի հետագա ընթացքի վրա։ Երկշաբաթյա զինված բախումից հետո կարելի է շատ հակիրճ ասել, որ աշխարհի ուժեղները այս դեպքում եւս թքած ունեն կողմերի վրա։ Ճիշտ է, աշխարհը փող է տալիս, զենք է տալիս Ուկրաինային, սակայն այդ ամենը ոչ թե հանուն Ուկրաինայի, այլ հանուն հետագայում թույլ ու տկար Ռուսաստան ունենալու համար։ Ամենայն հավանականությամբ պատերազմը կավարտվի Ուկրաինայի կողմից, Ղրիմը Ռուսաստանի անբաժանելի մաս և Դոնբասյան հանրապետությունների անկախության ճանաչումով։ Փիլիսոփայական իմաստով պատերազմի արդյունքում ոչինչ չփոխվեց, այն, ինչ դե յուրե ուներ Ուկրաինան, սակայն դե ֆակտո չուներ, և այն, ինչ դե ֆակտո ուներ Ռուսաստանը, այժմ արդեն կունենա նաև դե յուրե։ Ընդամենը այսքանը, իսկ այս ամենը խաղի ընդամենը երևացող կողմն է։ Ռուսաստան և Ուկրաինա անունով պետականություններ այլևս գոյություն չունեն։ Սրանք երկուսն են նման են դավթի սրից, մեջտեղից երկու կես եղած մսրամերիքին։ Չինաստան ունեցավ ընդամենը մի քանի ռուսամետ հայտարարություններ, սակայն պարզեցել պարզ է, որ թույլ Ռուսաստանը պետք է նաև Չինաստանին, նա ունի իր սեփական խնդիրները։ Եվրոպան բացի հրետորական կոչերից ուրիշ ոչ մի բանի ընդունակ չէ։ Պարզ ու հստակ երևաց ամենագերտերության ինչ-որ մեկի գործիք լինելու հանգամանքը։ Ահա, հենց այս մեկն է հավակնում դառնալ աշխարհի նորաձևության գաղափարի կրողն ու գլխավոր տիրակալը։ Տիգրան Սիմոնյան։ Անընդհատ մտածում եմ, թե որն է ելքը, ինչ ավելի ձեռնտու կլինի աշխարհին՝ Ռուսաստանի պարտությանը, թե թույլ տրված հաղթանակը։ Թույլ տրված եմ ասում, որովհետև արևմուտք Ուկրաինայի հետ միասին կարող է Ռուսաստանին հաշտության այնպիսի պայմաններ առաջարկել, որը չի վնասի Ուկրաինայի անկախ պետականությանը և Ռուսաստանն էլ դրանից գոհ կլինի։ Իսկ Ռուսաստանի պարտությունը իմ կարճ խելքով ամեն ինչ գլխի վարշուր կտա։ Աշխարհի գրեթե 1/6 մասը քաոսի կվերածվի։ Ռուսական պետության կազմում եղած ավտոնոմ միավորները և ազգային փոքրամասնությունները անմիջապես գլուխ կբարձրացնեն և սկիզբ կառնեն ազգամիջյան պատերազմները։ Այսինքն, Ռուսաստանը որպես երկիր, որպես պետական հզոր միավոր գդաթարի գոյություն ունենան։ Տարածաշրջանը ներխուժեն մեծ տերությունները, որոնցից յուրաքանչյուրը կփորձի իր բաժինը փախցնել։ Հարավարևելքում Չինաստանը, Ճապոնիան, նույնիսկ Մոնղոլիան կփորձեն ընդլայնել իրենց տարածքները։ Թուրքիան կփորձի միավորել մահմեդական ժողովուրդներին և իրագործել մեծ Թուրանի իր երազանքները, և Թուրքիայի սահմանները Ուրալ հասցնելը, իսկ եվրոպական մասում կմնա
փոքր ու թույլ մի պետություն, որի անունը կոչվի Ռուսաստան և որը անզոր կլինի ստեղծված վիճակի դեմ նարդել։ Արդյոք սա ձեռնտու է արևմուտքին, իմ կարծիքով ձեռնտու չէ, հատկապես եվրոպական երկրներին, որոնք իրենց կենսական նշանակության համար անհրաժեշտ նավթը, գազը և մյուս անհրաժեշտ հանածոները հիմնականում Ռուսաստանից են ստանում, իսկ նկարագրած ես վիճակի դեպքում ումից պետք է ստանան։ Թե Հայաստանի հետ ինչ կլինի, ուղղակի չեմ համարձակվում մտածել։ Հիմա պատժամիջոցների մասին։ Դրանք դեռ երկար կճնշեն Ռուսաստանին, որը էլի հղի է վտանգավոր զարգացումներով։ Եթե Ռուսաստանի իշխանությունները զգան, որ այլևս անտանելի է այդ վիճակը, իրոք կարող են ծայրահեղ միջոցների դիմել։ Ինչպես Պուտինի ասել, նրանց ինչին է պետք աշխարը, եթե Ռուսաստանը չի լինելու։ Սրանք դատարկ խոսքեր չեն և պետք է լուրջ մտածել այդ մասին։ Արևմտյան տերությունները Ռուսաստանի, Չինաստանի և մյուս ազդեցիկ երկրների ղեկավարների հետ պետք է հավաքվեն և խելամիտ ելք փնտրեն աշխարհ այս խորը ճգնաժամից հանելու համար։ Փոխզիջումային տարբերակներ միշտ էլ կարելի է գտնել, և ինչքան շուտ դա անեն, աշխարհը ավելի անվտանգ վիճակում կլինի։ Միակ ելքը սա է։ Դավիթ Խամբարյան։ Եվրամիության անդամ երկրները Ռուսաստանին կոչ են արել դադարեցնել ռազմական գործողությունները Ուկրաինայում, վերջինիս տարածքից դուրս բերել իր զորքերը։ Եվրամիության առաջնորդների Վերսալում կայացած հանդիպման արդյունքում հայտարարություն է ընդունվել, որում ասված է. Եվրամիությունը մտադիր է էլ ավելի ուժեղացնել ճնշումները Ռուսաստանի և Բելարուսի նկատմամբ, պատրաստ է հետագա պատժամիջոցներին։ Եվրամիությունը Ռուսաստանին կոչ է արել մարդասիրական քայլերի, զոհերի մարմիններին և ներքին տեղահանված անձանց հասանելիություն, անվտանգ տեղաշարժ, հեռանալ ցանկացողների համար։ Եվրամիությունը կշարունակի ամրապնդել կապերը Ուկրաինայի հետ, որը պատկանում է եվրոպական ընտանիքին։ Եվրամիությունը կշարունակի ֆինանսական, նյութական և մարդասիրական աջակցություն ցուցաբերել Ուկրաինային և մտադիր է օգնել ժողովրդավար Ուկրաինային անմիջապես, երբ ռուսական հարձակումը դադարի։ Եվրամիության գագաթնաժողովի մասնակիցները կոչ են արել ՄԱԳԱՏԵ-ի միջոցով ապահովել Ուկրաինայի ատոմակայանների անվտանգությունը։ Եվրամիության խորհուրդը Եվրահանձնաժողովին հանձնարարել է ներկայացնել Ուկրաինայի, Վրաստանի և Մոլդովայի Եվրամիության անդամության համար ներկայացված հայտերի գնահատականը։ Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցների հաջորդ փաթեթը պատրաստվում է, այն գործուն կլինի, վստահեցնում են Եվրամիությունից։ Խորվաթիայի վարչապետը խոսելով Ուկրաինայի հայտի մասին, հայտարարել է, որ Եվրամիություն չի կարելի մտնել մի գիշերում։ Նիդերլանդների վարչապետը հայտարարել է, որ Ուկրաինայի Եվրամիության անդամակցության հայտի քննարկումը կարող է ամիսներ կամ տարիներ տևել։ Ի պատասխան Եվրամիության անդամակցության համար Ուկրաինայի ներկայացրած հայտի, Եվրամիության գագաթնաժողովը համերաշխություն է հայտնել և վերահաստատել եվրոպական ուղին Կիևի հավատարմություն։ Մեծ յոթնյակի երկրները պատրաստվում են պատժամիջոցների նոր փաթեթ մտցնել Ռուսաստանի դեմ Ուկրաինա ներխուժման պատճառով։ Այս մասին հայտարարել է Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Լիստրասը ելույթ ունենալով Վաշինգտոնի Ատլանտյան խորհրդում։ «Մենք արդեն G7-ի հետ աշխատում ենք պատժամիջոցների նոր փաթեթ մտցնելու ուղղությամբ», ասել է նախարարը։ Նա սակայն չի ճշտել, թե ինչ միջոցների մասին է խոսքը։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարը նշել է, որ Մոսկվայի դեմ պատժամիջոցները ուղղված են Ռուսաստանի տնտեսության թուլացմանը։ Թրասը ավելացրել է, որ արևմտյան երկրները իրենց գործողություններով մտադիր են զրկել Ռուսաստանի ղեկավարությանը իրենց ռազմական մեքենան ֆինանսավորելու հնարավորությունից։ Մեծ Բրիտանիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը կարծիքի հայտնել, որ Ռուսաստանի տնտեսությունը արդեն լրջորեն տուժել է G7-ի պատժիչ ճնշման տակ։ Նա մյուս երկրներին կոչ է արել միանալ Ռուսաստանի դեմ կիրառվող միջոցներին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը երկրում 40 տարվա ռեկորդային գնաճը կապել է հակառուսական պատժամիջոցների հետ։ Այս մասին ասվում է Սպիտակ տան մամուլի ծառայության տարածած հաղորդագրությունում։ Նշվում է նաև, որ ամերիկացիների ընտանեկան բյուջեները սպառվում են գների աճի պատճառով։ Ավելի վաղ ԱՄՆ-ի աշխատանքի նախարարությունը հայտնել էր, որ փետրվարին ԱՄՆ-ում սպառողական գները տարեկան կտրվածքով աճել են գրեթե 8%-ով, մեկ ամիս առաջ 7.5%-ով։ Տարեկան ցուցանիշը դեռևս գտնվում է 40 տարի առաջվա ռեկորդների սահմանում, առավելագույնն է 1982 թվականի հունվարից ի վեր։